Գյումրիի մթերային խանութներում հերթեր են, քաղաքացիները բողոքում են առաջին անհրաժեշտության ապրանքների պակասից։ Շաքարի կտոր անգամ չկա, սրբել տարել են, սպառված ապրանքների ցանկում, սակայն միայն շաքարավազը չէ։ Ինչ անձի պետք է նայելեմ չկա, տրուպերին չկար, պիսոք չկար, ալուր չկար, այս խանութում է չկար, վերևն է չկար, սեղե չկար, մի երեք խանութ նայելեմ չի եղել։ Երեք գիտնել եմ եկե չկար, տախլ է դարդակ, չի դեմ։ Երևի ես պատերազմը իրավիճակից է, ինչից է չգիտեմ ես, ալուր չկար։ Որ խուճապի մատնվել պետք չէ, գյումրեցիներն արդեն գիտեն, բայց մյուս կողմից էլ իրենց աչքով են տեսնում շաքարավազի ու այլուրի դեֆիցիտը։ Խայդարագություն է, ժորդը խառնվել են իրար, չիտեմ, պիսո, կարու, չիտեմ, իմի չինես, ճիշտ է, սխալ է։ Կարիք չկար էլ ինչ ժողորդը խուճապի են մատնվել։ Ես էլ եմ մտածում, որ պետք չէ։ Ինչ պետք է կրել լցել տունը, եթե կարող ես գած գնես ու տանես տունը, յոլայես տաս։ Խանութպանների խոսքով ապրանք առաքողները խոստացել են բերել գոնե 1 պարկ շաքար։ Ոմանց տեղեկություններով էլ Հայաստան ներկրվող ապրանքը մնացել է լարսում, սպասում են ճանապարհները բացվեն։ Եթե նախկինում մեկ ընտանիքը գնում էր 1-2 կիլոգրամ շաքար, հիմա թվերն անհամեմատ աճել են։ Իսկ այն խոշոր խանութներում, որոնք պահեստավորված ապրանք ունեն, գներն են աճել։ Բայց ինչ չի թանկացել, որ 530 թե 430 էր, քանի հետո 460, հետո 500, հեսոր 530։ Քաղաքացիները նշեցին, որ որոշ խանութներում կա նաև հատիկ ընդեղենի և ձեթի դեֆիցիտ։ Տիգրան Գուրգինյան, Խան Հովանիսյան, Էպիկենտրոն։